Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամքո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք թողունք մեր օսպարտաբանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզ ի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիտյանս ամեն, Տեր, եթե շրթունս իմ բանաս, բերան իմ երկես ես օրհնությունս քո։ Տեր, եթե շրթունս իմ բանաս, բերան իմ երկես ես օրհնությունս քո։ Օրհնյալ համագոյ եւ միասնական անբաժանելի Սուրբ Երրորդությունս, Հայր եւ Զորքի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Տեր Իսուս Քրիստոս, քո Սուրբ եւ Վրաշապար հարութիանը շնորհիվ, լուսավորյալ պայծառացոս ոգիս համորեն հավատացելոց, ուսովի քեզ ննջեցելոցն եւ մանավանդ այն օսիկ, որ կնթովանյավ սրբոտ աճարիս են անգութիալ։ Եվ ևս խաղաղությանս Տեր աղաչեցու կնկալկեցո եւ օր միա։ Օրհնություն եւ փառք, օր եւ օրդվո եւ օգնին սրբո, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Հրաշափար արութիան քո Տեր, զորտնյալ եւ սփառավորյալ, սրաշալի եւ զախտողը սարությունդ քո Սուրբ օրդնեմք եւ փառավորեմք, մարդասեր Տեր, վասն սրբովու անարատի մոր քո եւ կուսին, եւ վասն խաչի քո պատվականի Տեր, ընկալ զաղաչանս մեր եւ գեցոս մեզ։ Գիշերի եւ իտվնջյան եւ համենայն ժամուս քեզ աղաչեմ, կևիքեն խնդրեմք, մարդասեր Տեր, լուր մեզ Աստված Փրկիչ մեր, խոնարհեսցիուն կնքոյի խնդրվածս մեր, զիմի ունայն լիցին վաստակ ծառայից կոց, այլ համարյաս աշխատությունս մեր ի գործ արդարության եւ ի պտուղ Աստված պաշտության, ընկալ Տեր զաղոթս եւ ձեր կրպագությունս մեր եւ հատո մեզ ժողովրդություն քո առատապես, ծածկեաս մեզ ընթովանյավ ամենազոր աչոքո, զորացոս մեզ Տեր զորութիամ Սուրբ Հոգվույդ,
Pahiaz mez vorpes bibakan, yev ara ar mez nshambari govest yev iparabanutyun anvanot kum serpo. Ziko paras katari ammenayn araratsots mshtnjenavor parabanutyun i bartsunas hor yev ortvo yev hokvuny serpo. Ayjm yev misht yev havidyanas havitenits ammen khagutyun ammenetsun. Աստուծո երկիր պագեսցուք։ Հովիվ քաջ, հովիվ բարի եւ հավիտենական, նայած եւ այցարա բանավոր հոտիքո զորժողովեցեր արքես գթությամբ։ Զիքո առաջի կամք դեր եւ առիքեն ողորմութիանցդ եւ գթութիանցդ ակնունիմք։ Զամմենեսյան օրտնյա, Զամմենեսյան իմաստնացո, Զամմենեսյան լուսավորյա եւ ամենեցուն պարգեւիա ձերքնից արքայութիւնդ։ Վասնզի դու ես Տեր կենաց եւ Աստված ողորմութեան, եւ քեզ վայելեմ փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ։ Բաղատում եմ քեզ լույսի ճառագայթ արքա երկնավոր, գովյալ անապատում եւ անճար որդի մեծիտ Աստուծո, ականջ դիրդարձյալ եւ այժմ ահա բարձրյալ բարեգութ կյանքի ապավեն վիրավորյալիս նվազաձայն հառաչանքներին։ Զիխոսված երբեք թե քեզ աղաչեց ավազակներից խոխողվածը, քանզի կարկամած էր, եւ ոչ էլ բաղատանքի ձայն արձակեց քո ետևից, քանզի անկրինչ էր, կամ մատների շարժումով աղետն ու վտանգը հայտնես տեսանողիդ, քանզի խորտակված էր, ոչ էլ ողբագին արցունքներով լի աչքերը տնկեց բարերարիդ, քանզի վնասապարտ էր, եւ կամ միշնորթի բարեխոսությամբ ողորմածիդ կամքը սիրաշահեց, քանզի լքված էր, ոչ էլ ջախջախված մարմնի արյունով ներկված հագուստները ցույց տալով քեզ գթածից սիրտը ճմլեց, քանզի հուսահատ էր, ոչ էլ հաստատուն ծնկներով իբրև ոտքի գարշապարով չընթացավ, քանզի անկանգնելի էր, զիկիսամեր ասել կենթանուն հերու չէ այնքան մեռելությունից, մանավանդ որ խոսքով քո խրատվելուց, ողորմությամբդ բարերարվելուց եւ քո փառքով լուսավորվելուց հետո էլ դեռ ոչ միայն չդադարեց քեզ հակառակ ընթացք բռնելուց, այլև չենթարկվելով գլուխ բարձրացրած իր թշնամիած կողմն անցավ եւ նրանց հետ մեկտեղ դաշն կնքած միաբանեց քեզ ատողների հետ, եւ արդ դու որ ողջ առավելագույն լույսդ բարերարության ամեն բանի մեջ բովանդակապես հրաշագործեցիր, ցրողի գանձը սեփականելով քո ստացված կվերադարձրիր քեզ, ինձ էլ ապրեցրու մեղքերիս պարտքերն իմ մաքրելով, ով դու որ պարգևում ես ձրի եւ համպատրաստից, շնորհիր եւ ինձ քավություն եւ բժշկություն, բարեգութ զորեղ անքնին անեղծ ահավոր օրհնյալ միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Ողորմած, բազմագութ, հզոր, ահեղ, մարդասեր, օրհնյալ, կենթանի, անճար Աստված, քո հրամանը հնարավոր է դարձնում ամեն ինչ, անգամ մտքի համար անհնարինը։ Դու ես քաղցր պտուղ հատուցում դաժան փշերի փոխարեն, սկզբնահայրդ այս նոր և զարմանալի կանոններով կյանքի, քանզի ընծայեցիր մեզ այսպիսի հրաշալի պտուղներ, ատելիի համար բարիք գործել, հալած չի համար աղոթել, խոցողի համար փրկություն հայցել և սպանողի համար ներում խնդրել, դրանց քաղցրությունը վեր է օրինակից, ախորժելի քո բարեբանված կամքին և ճաշակելի գովյալ շուրթերիդ համար, շունչ մեր կյանքի և զորություն մեր գեղեցկության, Տեր Քրիստոս, բարձունքներում օրհնված, սակայն երկրածին և ամենավրեպ մարդիկ անգամ քո բարեմատույց ձեռքերին չարիք հատուցեցին, իսկ դու լույս և լույսի պարգևիչ, ոչ անեծք ես լսում, ոչ չարբան ախորժում, ոչ կորուստ կամենում, ոչ մահ ցանկանում, ոչ հուզվում խռովությունից, ոչ ցասման ենթարկվում, ոչ ստիպվում բարկությունից, ոչ մտնում սիրուց, ոչ այլայլվում գթությունից, ոչ փոփոխվում բարությունից, ոչ թիկունք շրջում և ոչ երեսը դարձնում, այլ կատարելապես լուսավորում ես և ցույց տալիս փրկությունը, և քեզ փառք հավիտյանս,
Ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ։ Տեր իմ, Տեր պարգևատու, ինքնաբուն բարի, բոլորին տիրող հավասարապես, միայն արարիչ դու ամեն ինչի, փառավորյալ, անքնին, ահեղ, ահարկու, սոսկալի, հզոր, անպարագրելի, անմերձենալի, անըմբռնելի, անիմանալի, անճարելի, անտեսանելի, անզննելի, անշոշափելի, անորոնելի, անսկիզբ և անժամանակ, անշամանդաղ գիտություն, համարձակ տեսողություն, ճշմարիտ էականություն, բարձր և խոնար, օրտնաբանված գոյություն, աստվերդ ծագում, ամենափայլ ճառագայթ, խոստովանված լույս, անտարակույս վստահություն, կատարյալ հանգիստ, անհեղելի կնիք, անսահման պատկեր, վկայված անուն, ճաշակ քաղցրության, բաժակ բերկրության, հաց հոգին հաստող, սեր մթան նոտար, աներկբա խոստում, ծածկույթ ցանկալի, զգեստ անկապուտ, օդհոց բաղձալի, զարդ վայելչական, մեծազոր պաշտպան, գովված ապավեն, աննվազելի շնոր, անպակասելի գանձ, անապական անձրև, արփիած ընցուղ ցող, ամենաբույժ դեղ, ձրի բժշկություն, կրկնաձիր առողջություն, վեհագույն խրախույս, անպատիր կոչում, հանուր ավետիս, ստրկամեծար թագավոր, աղքատասեր պաշտպան, մշտահարուստ տվող, անխափան ընթացք, աննահանջ հրաման, անհամարոտ հույս, երկար տեսողություն, տուրք անզղջական, ամենաբաշխ աչ, արդարակշիր ձեռք, անաչար աչք, մխիթարիչ ձայն, սփոփարար լուր, բերկրության բերումն, անուն կենթանի, նախախնամող մատ, անմոլար ճամփա, անխարդախ ընթացք, կենթանարար կամք, աննենգելի խրատ, աննախանց պատիվ, լայնարձակ հնարք, անձնական պայման, անգտնելի հետք, աներևույթ շավիղ, անչափագիր պատկեր, քանակություն անսահման, աննմանական տիպ, անզուգական գուտ, ողորմություն բազմազեղ, խոնարություն տոնելի, համբույր փրկական, կան դեռ շատ ուրիշ խոսքեր ավելի վեհ ու վայելուչ, նվիրելու քեզ աստվածությանդ, օրհնված, գովված, բարեբանված, քարոզված, ավետարանված, հրճակված, հնչեցված, պատմված, աղաչված կամքով անխափելի, և դեռ ինչ որ դու ներշնչում ես մեզ քաղցր բխումով, որոնք մեր հաջորդ ճառերում պետք է, որ լուսաբանվեն, որով և պիտի դու զվարթանաս իմ փրկությամբ, ով երանություն, ախոր զգացմամբ լցված լիուլի, դատարկ բարերով հյուսված երգով չէ, որ փառավորվում ես դու, այլ իմ այս փոքրիկ աղերսը թող, որ դառնա պատճառ մեծիդ փրկագործության և քեզ փառք հավիտյանս ամեն։ Գիշերի եւ իտվն ջան եւ ամենայն ժամ ու անդադար փառավորեմ կսար եւ զորքի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս է, Սուրբ Եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մեր ոսպարտաբանած, և մի տանիրս մեզ իփորձություն, այլ փրկիաս մեզ իչարեն, զի քո արքայություն և զորություն և փառք ավիդյանս ամեն, օրհնյալ կեղերուքի շնորհած Սուրբ Հոգուն երթայքի խաղաղություն, և Տերը մեր Իսուս Քրիստոս Եղիցի են ձեզ ընդամենեսյանս ամեն, Քրիստոս արյավ իմ մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։